Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային այս հարցով ձեզ ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նախագծերի փաթեթի նպատակը քաղաքացիություն ստանալու եւ քաղաքացիությունը դադարեցնելու գործընթացներում մատուցող ծառայությունների թվայնացումն է, որը կապահովի վարույթի էլեկտրոնային եղանակով իրականացումը, ինչն էլ էականորեն կբարելավի գործընթացների արդյունավետությունը եւ մատուցող ծառայությունների որակը։ Նախագծով սահմանվում է ՀՀ քաղաքացիություն ստանալու եւ քաղաքացիությունը դադարեցնելու համար դիմելու էլեկտրոնային ընթացակարգը։ Նախատեսվում է փաստաթուղթերը նախապես էլեկտրոնային տարբերակով ներկայացնելու հնարավորությունը, որի պարագայում իրավասու մարմինը ՆԳՆ միգրացիայի եւ քաղաքացիական ծառայությունը ստուգելու է դրանց ամբողջականությունը, ինչից հետո միայն դիմումատուն հնարավորություն է ստանում հերթագրվելու եւ փաստաթուղթերը անձամբ ներկայացնելու լիազոր մարմնին կամ օտարերկրյա պետությունում գործող համապատասխան դեսպանատուն կամ հյուրապատուսական հիմնարկ։ Ընդ որում, հնարավորություն են ձեռնում նաև քաղաքացիություն հայցող կամ քաղաքացիություն դարձնող ցանկացող անձին վերաբերյալ բոլոր տեսակի հարցումները համապատասխան այլ մարմիներին՝ պետական եկամուտների կոմիտե, պաշտպանության նախարարություն, ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն եւ այլն իրականացնել էլեկտրոնային եղանակով, էականորեն դյուրացնելով վարչարությունը։ Հաշվի առնելով անվտանգային հանգամանքների ստուգման եւ անձի առաջնային նույնացման անհրաժեշտությունը, փաստաթղթերի անվտանգային հատկանիշների ստուգումը եւ այլն, փաստաթղթերը անձամբ ներկայացնելու դրույթը պահպանվում է, սակայն նախատեսվող կարգավորումները ոչ միայն արագացնում է քաղաքացիական գործերի քննությունը, այլև պարզեցնում է վարչարական գործընթացները։ Վարույթային մի շարք գործընթացները համակարգը կիրականացնի ավտոմատ ինքնաշխար եղանակով, ինչն էլ իր հերթին կնպաստի գործերի արագ վարելու և թողունակությունը բարձրացումը։ Նախագծով առաջարկում է վերանայել ՀՀ քաղաքացիություն ստանալու դադարեցնելու համար ծանված պետական տուրքի դյուրքաչափերը։ Առաջարկող փաստաթղթերով նախատեսում է բարձրացնել քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու համար նախատեսված պետական տուրքի եւ տուրքը եւ սահմանվել համապատասխանաբար 50,000 եւ 150,000 ՀՀ դրամ, համապատասխանաբար 1,000 եւ 25,000 դրամի փոխարեն։ Այս մասով գործող տուրքերի չափերը սահմանվել են 1997 թվականին եւ շուրջ 30 տարվա ընթացքում որևէ վերանայումներ չեն ենթարկվել։ Չնայած ներկայումս նախագիծը հիմնականում ուղղված է ոլորտի թվայնացմանը, սակայն տուրքերի վերանայումը հնարավորություն է տալիս նաև անդրադարձ կատարելու քաղաքացիության ինստիտուտի կարևորությունը, վերաարժևորել այն և ընդգծելով քաղաքացի պետության կապի կարևորությունը։ Առաջիկայում այս թեմայի առնչող առավել խորքային անդրադարձ կկատարվի միգրացիոն ռազմավարության շրջանակներում, ի նկատի ունենալով նաև այն հանգամանքը, որ ներկայումս չունենք քաղաքացիական շնորհման ու դադարեցման անդրադարձող հայացակարգի փաստաթղթ։ Մեծարգո պարոն վարչապետ, հատկանշական է, որ պետական տուրքի վերանայման կարգավորման առաջարկում ենք չտարածել փախստականների, այդ թվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված և ժամանակավոր պաշտպանության տակ գտնվող մեր հայրենակիցների նկատմամբ։ Ավելին, առաջարկում է նաև առհասարակ բոլոր փախստականներին ազատել քաղաքացիական շնորհման համար դիմելու տուրքի վճարման պահանջից, ինչը դրականորեն կանդրադառնա թե տվյալ անձանց և թե Հայաստանի Հանրապետության միջազգային վարկի վրա։ Օրենքը ուժի մեջ կմտնի ԱԺ-ի կողմից հաստատվելուց հետո 10 ամիս անց, պայմանավորված տեխնիկական նախապատրաստական աշխատանքներով։